Գործարար Սամվել Կարապետյանի նոր ուղերձը արդեն հայտնի է։ Նա ԱԱԾ մեկուսարանից ուղերձ է ըրել, որում շնորհակալություն է հայտնել իրեն աջակցելու համար ու նշել. «Պատկերացնում եմ, թե որքան անհանգստացած ու հիասթափված եք այս շրջանում տեղի ունեցած խայտառակ ապօրինությունների և ցինիկ դատավարություններից։ Այսօր դիմում եմ ձեզ մեկ կոչով. մի հուսահատվեք։ Մի կարծեք, թե փոքրիկ խմբակը իր համար դրական արդյունքի է հասել։ Սրբությունները ոտնահարելով, բանտերը լցնելով, ունեցվածք խլելով ու վախի մթնոլորտ ձևավորելով, փորձելով գուցե առավելագույնը ևս 6 ամիս պահել իշխանությունդ, բայց երկիր չես պահի, երկիր արժանապատվություն չես վերականգնի, քո քաղաքացիների կյանքը չես լավացնի, պետության խնդիր չես լուծի», գրել է Կարապետյանը։ Կարապետյանը նաև ընդգծել է. «Ընդամենը մի քանի ամսից շնորհավորելու ենք իրար արդարության հաղթանակի, արժանապատվության վերականգնման, չարիքի պարտության ու Հայաստանի Հանրապետության համար նոր բարեկեցության ու խաղաղության ժամանակաշրջանի սկզբի կապակցությամբ»։